կուրշ, կուլա, կճուճ, տաներքնահարկում ինչին իր է պահված, ծորաստանցիները շտապում են գյուղամեջ բերել։ Թանգարան ունենալու միտքն է նրանց ոգևորել, դրդել, որ նկուղների պուճախներում մի լավ ման կան, որոնածը մեյդան բերեն։ Արամ պապը մորի ժառանգություն մնացած կճուճն է պատրաստ ապագա թանգարանին պահտալ, իր համար իհարկե թանկ իր է ասում է, բայց հանուն գյուղի պատմության արժե նվիրել։ Միսը յուղի հետ հալում էի, զմերվա պաշարելի, աթում են կոշինի մեջ, կոշինի շատ հովա պահում, առանց անցյալի ներկան ոչ մի բան հնարավոր չի արած, անցյալից են օրինակները վերցնում և նման բաներին հիշում են պատմության մեջ, թանգարան անհրաժեշտ է մեր երիտասարդության համար։ Հարևան Զավեն պապն էլ իրենց տան նկուղը տակնու վրա արեց, կոլխոս սովխոզի տարիները վերհիշեց, ժամանակին կենցաղում օգտագործված հին իրերի պաշար գտավ։ Հիմա հարցուկն են ջրով, ես իմ էլեկտրական ծառայությունը, սա հարցուկ փողով էր աշխատում, փողով, կերասին կա, նաֆտոր էր աշխատում, հիմիկվա գազի փոխարեն։ 42 տարվա հար Սուսաննան 90-ամյաս կեսրոջ Զարուհի տատի դրվածքին հավատարիմ է, եթե թթու պետք է դնի, անպայման այս հինկավ է անանում, սա հաստատ թանգարանին հիմա չի տա։ Միշտ թթվի համար օգտագործել, ես էլ տեսա, որ սրա մեջ թթուն հաջող է երկարամնում, չի փչանում։ Այս հին տունը ունի հողե հատակ, քարե բաց շարվածքով պատեր, գերանացած կառաստաղ, հենց այստեղ էլ նախատեսվում է ստեղծել ապագա թանգարանը։ Շատ վաղուցապատրաստված անցած դարասկզբին, մոտ 100 տարի առաջ, և սա մեր հին հայկական թոնիներից։ Հին ժամանակները մեր գյուղացիները իրանց ծորենը, ինչ որ ունեին, խնձորա ծորենա կարտուշկա, պահում էին ստեղ ամբարներում մկներից, կրիսներից պաշտպանելու համար։ Անցքերը կար, հետաքրքիր պաշտպանված այս փայտը, ինչքան լավ են ցածքը։ Թեպետ Զորաստանում տասնյակ տարիներ ծնուն չի գրանցվում, բնակիչների գերակշռող մասի տարիքն էլ 60-ից 70 շեմից բարձր է, բայց տատիկ պապիկների հետ կապը չկտրող թորնիկները ամռանը հյուր են գալիս։ Ամեն ինչ սկսվեց հենց ամառվանից, թանգարանի ստեղծման միտքը ծագեց գյուղում անցկացված մանկական գեղանկարների ցուցադրության շնորհիվ, որի մասին լսելով հայ նախագիծ ինստիտուտի ճարտարապետ Նունե Պետրոսյանը այցելեց գյուղ, առաջարկեց նախագիծ մշակելու ներկայացնել բարի գործեր էլեկտրոնային էջում անցկացվող մրցույթին։ Մինչև նոյեմբերի 30 այդ նախագիծը դրված է քվեարկության, և ես խնդրում եմ, որ բոլոր սյունեցիները, Զանգեզուրի մարզի բոլոր բնակիչները կարդան, բացեն էջը և քվեարկեն այդ նախագծի օգնին։ Երեխաները նաև հրավիրվել էին Երևան հայ նախագիծ ինստիտուտ մասնակցել Սյունիքի գույներ հայրենի գյուղի երեխաների աչքերով նկարների մրցույթ ցուցահանդեսին։ Շատ ուրախ էի, որ մասնակցում եմ այդ մրցույթին, ինձ դուր եկան աղջիկները, նրանք շատ էին, էլի, մեզ ընդառաջում, որպեսզի մենք ավելի լավ նկարենք։ Մի նկարը 3-րդ համարն էր, մյուսը 7-րդ, այնտեղ այդ 3-րդ համարի նկարումս Մանկական Կաթողիկոսի նկարել, դա իրենց դուր եկավ։ Ես շատ եմ սիրում խոստուպը, դրա համար միշտ էլ խոստուպը նկարում եմ։ Գնացել են կենդանաբանական այգի, աղջիկները գնացել են հյուսիսային պողոտա, հաջորդ օրը գնացել ենք մատենադարան ու Կասկադի աստիճաններ։ Եթե նախագիծը էլեկտրոնային քվեարկությամբ հաղթող ճանաչվի, Զորաստանը կունենա իր թանգարանը, հուսանք եկեղեցու զանգերն էլ շուտով կավետեն այդ բարի լուրը։